Իսկի մորքուրս էլ կարա ասի, որ 50% փող ա դրել։ Ասելը քիչ է, ապացուցելա պետք։ Աշոտ ինչի է սանում ես ամեն ինչը, ես քեզ հավատալու եմ իմ վերջին կոպեկները դրել ես գործի մեջ։ Հիմա ինձ ուզում ես լրիվ սպանես։ Ես ուղղակի ուզում եմ քեզ ցույց տամ, ես ինչքան լավ մարդ եմ, որ ամեն ամիս քո հաշվի մեջ քո բաժինը դնում եմ։ Երկու բառ չի կարող մի այ հետևից կապել։ Միջև մի հայ մեր ասում 2 ժամ ատել։ Հեղուշն ասում էր, առաջ ճիշտ բլբուլ է եղել, բայց հիվանդությունից հետո սկսել է հանդարտ խոսել։ Բարի երեկո տիկին Լուսինե։ Վաղ առավոտ ինչքան հնարավոր է շուտ կգաս։ Ինչ որ մի բան է պատահել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել արածդ նվերի համար։ Տեսնեմ վաղը ոնց ես աչքերիս նայելու։ Բայց ինչ նվեր տիկին Լուսինե։ Էդ ինչեր ասես անում ես, հիմա էլ Գևորգը դրանք ուզում է հարթի։ Մենակ ես եմ սենց էշի ականջում քնած։ Ոչ մի բանից տեղյակ չեմ։ Լավ, ես հիմա ամեն ինչ կպատմեմ, հա։ Ուղղակի մենք չենք ուզում ես սրա մասին ձեզ պատմել, որովհետև մտածեցին կարող է նեղվեք։ Մենք։ Լսի դու ում հետ ուզում ես մենք եղի։ Բայց ինչ տղոս է վերաբերվում, ես ամեն ինչ պիտի իմանամ։ Հասկացար։ Դե հիմա պատմի։ Ճիշտը։ Հիշում եք, որ Ֆրեզնո գնացիք, ձեր քրոջը պետքա խնամեք։ Հա, հիշողությանդ խնդիրներ չունեմ։ Դե այդ երեկոյան որ գնացիք, Արտակը ինձ խնդրեց, որ իրան տանեմ ռեյսինգի։ Ինչ։ Դու գոնե հասկանում ես հիմա ինչ ես խոսում։ Տիկին Լուսինե, սկզբից ես էլ չէի ուզում, որ իրան տանեի, բայց այնքան խնդրեց, ասեց մանե, մենք ընդամենը հեռվից նայելու ենք։ Տենց համոզեց, ես էլ իրան տարա։ Չես ուղղակի ուզում եմ հասկանամ, Արտակը քեզ ոնց է համոզել։ Փող ա տվել։ Տիկին Լուսինե, բայց ինչի եք վիրավորում։ Ամեն ինչ չի, որ փողի մեջ է։ Ուղղակի ես մարդ գտնվեցի, ուզում եի, որ ինքը մի քիչ ուրախ լիներ։ Ու դուրս եկանք։ Okay, հետո։ Դե հետո իսկապես մենք մեքենայի մեջ նստած նայում էինք։ Ու որ պոլիսները անցան, կարծեցին մենք էլ ենք մասնակից այդ ռեյսինգի, տարան police station։ Տենց հենց, հա, մենակ նայելու համար։ Տիկին Լուսինե, ազնիվ խոսք, մենք ավելնորդ ոչ մի բան չենք արել։ Լսի։ Գիտես ինչքան թիքեթ եմ վճարել ես։ Այդ հենց նայելու համար, հա։ Ինձ հեքիաթներ մի պատմի, ինձ ում տեղն ես դու դնում։ Հիմա ճիշտը պատմի։ Սկզբից։ Դե չէ, տիկին Լուսինե, սկզբից պոլիսները շատ վատ էին խոսում, հետո հայոյանքներով։ Բա ինչ էիր ուզում։ Ուզում եք ճակատներդ պաչեին։ Էս է լիմոնի ջուրը Հայկ ջան։ Շնորհակալություն Վարդուհի ջան։ Վարդուհի ջան ճիշտ ես ասում։ Գիտես չէ՞ խեմ սես ներվային։ Այսօր առավոտը գիտես ինչ ասում ինձ։ Ով։ Գործատերը։ Դու չէ ինչ գործատեր։ Գրիգորս։ Ասա պապա։ Արի տոմս եկանեք։ Գնանք Հայաստան մի վաղտ։ Բայց հայ ջան, միգուցե այդ երեխեն ճիշտ է ասում։ Ուզում է երևի փախչի այստեղից։ Ինակատի չունեմ, որ ձեզանից է ուզում փախչի։ Երևի ինչ որ փոփոխություն է ուզում այդ տղեն։ Ախր այդպես ոնց կնի, խելք չունի։ Առանց մտածել ասում գնանք Հայաստան, հասկանում ես։ Չի մտածում, որ դատերի մեջ է, իրանով է թողողը։ Ասենք ինչ մտածի։ Իրատիղ ես էլ, աղջիկս էլ, տատն էլ, մտածող կա էլի։
պետք է իրան մտածի։ Ախր Հայկ ջան, մեկ-մեկ շատ խիստ ես լինում է, չափից ավելի։ Ես եմ խիստ, հա։ Ծիծաղալու բան ես ասում։ Ատամները սա հաշվել այս ես մեկ-մեկ։ Հենց հաշվե ու գիտի իմ հետ ոնց վարի, ոնց քթիցս բռնի ես յանույան տանի։ Ես եմ մեղավոր, չգիտեմ։ Հայկ, բայց ասում էիր այդ Գրիգորի ընկերուհին նորմալ անձնավորություն չի, չէ՞։ Չեն չի, շատ տաղանդավոր սուտասան է։ Ես են կոմից, են էլ են կոմից, երկուսն էլ սուտասան իրար լավ էլ քթել են։ Իսկ եթե Հայկ ջան, այս դատական գործերը ավարտելուց հետո Գրիգորին վերցնես ու գնաս Հայաստան, շատ լավ կլինի, գիտես, համ ինքը կգա հանգստանա, համ էլ դու կհանգստանաս։ Դա չէ, հա։ Սպասի, ասես վեկալ եմ Հայաստան տանեմ։ Կարող ես աղջկանից էլ կտրեմ։ Ինչ կա որ, կարող է կտրվի։ Կգնա Հայաստան, նոր միջավայր կլինի իր համար։ Միգուցե մի սիր ու լավ աղջիկ կտեսնի, սիրահարվի ու ուզենա ամուսնանա։ Ու այդ ամենից հետո, ամուսնությունից հետո կարող է այդ տղան ինչ-որ պատասխանատվության արդեն զգացում ունենա ու լուրջ վերաբերվի կյանքին։ Լավ բան ես ասում, բայց ես դրա վրա այդքան է վստահ չեմ։ Գիտես, ես դրա բնավորությունը իմանալով կարող է վերեմ այդ աղջկան ստե ու հանկարծ մի անգամից էլի պոզերը տնգի, շուր գա։ Հայկ ջան, նույն բանը կարա էստեղ լինի, եթե էստեղ ամուսնանա։ Ինչ տարբերություն։ Այդ աղջկան էլ որ Հայաստանից բերեք, եթե ամուսնանա հետը, եթե չուզենան են իրար անախորժություններ լինեն, կբաժանվեն, բայց հետո դու այդ աղջկան գոնե կօգնես միտեղ հասնելու։ Խիղճդ հետո հանգիստ կլինի։ Հայկ, բայց կարողա, գիտես, ես էլ գամ քեզ հետ Հայաստան։ Լուրջ ես ասում։ Լուրջ եմ ասում։ Կգաս։ Բայց 4 շաբաթից ավել չեմ կարող մնամ, որտեվ աշխատում եմ, չէ։ Համ էլ գիտես ընկերուհիներիս կտեսնեմ։ Շատ լավ կլինի։ Գիտես ինչ կարանք։ Կարանք գնանք այդ աղջկան ման գտնենք ու դու ինձ այդ հարցում շատ օգտակար ես։ Ամեն դեպքում կինեց էլի կնոջ աչքը ուրիշ է։ Հա, Հայկ ջան, բայց այստեղ մի նրբություն կա, որ այդ ճիշտ աղջիկը պիտի գտնվի, հասկանում ես, որ իրոք սիրի Գրեգին։ Ոչ թե Ամերիկայի համար գա, այլ Գրեգի համար գա։ Լավ խոսք է։ Ոչ թե գա Գրիգորի համար, այլ գա Ամերիկայի համար։ Այ Հայկ։ Աստված ցենդ լսի Վարդուի ջան։ Ամեն անգամ միտքս ես գնում գալիս է։ Մեկ վատ բան եմ մտածում, մեկ լավ բան։ Մեկ վատ բան, մեկ լավ բան։ Լավ կլինի Հայկ ջան, մի մտածի։ Աստված մեզ է։ Աստծո։ Հիմա արդեն ոնց որ ես էլ եմ ուզում գնամ։ Եթե դու գաս, ես հաստատ կգնամ։ Ես երկորը գնամ լոյերի մոտ տենամ, ինչ ասում։ Հնարավոր է այդ երեխուն վեկալել տանել Հայաստան։ Տիկին Լուսինե, բայց մենք ոչ մի առիթ չէինք տվել, որ մեր հետ այդ ձևի խոսային։ Հետո Արտակն էլ բարկացավ, ինքն էլ սկսեց հայոյել։ Դրա համար կատաղեցին, մեզ տարան։ Գևորգը գիտեր, որ գնալու եք։ Չէ, չգիտեր։ Արտակը հետո զանգեց, եկավ մեզ հանեց։ Լավ, ես հələ կխոսամ Արտակի Գևորգի հետ, որ հասկանամ ինչ-ինչուց է։ Տիկին Լուսինե։ Սպասի խոսքս վերջացնեմ, հետո կխոսաս։ Գիտես ես ինչ մեծ մինուս է Արտակի համար։ Հիմա այս միջադեպի պատճառով կարող է իրան չթողնել նույնիսկ քննություններին մասնակցի։ Հասկանում ես, որ դու իմ երեխու ապագան ու կարիերան փչացրիր։ Տիկին Լուսինե, ես իսկապես չգիտեի։ Լսի, ես քեզ որպես ինչ եմ գործի ընդունել։ Խնամով։ Բա ինչ ես քեզ հոգեբանի տեղ դրել։ Ինչ ես ուզում, որ տղես ուրախ լինի։
Դու քո պարտականությունները ոնց որ ճիշտ չես հասկանում։ Կներեք, ես պատրաստ եմ բացատրություն տամ Արտակի համասարանի համար, որ ես եմ մեղավորը եղել, որ հանկարծակի Արտակին չզրկեն իր քննություններից։ Գիտես չէ, որ իմ տեղը ամերիկացի լիներ, հիմա քեզ վաղուց դատի էր տվել։ Լավ, այս 3 օրն էլ կաշխատես, հետո կասես, որ թռնում ես Հայաստան ու էլ աչքի շերևաս։ Քեզ չեմ ուզում տեսնել։ Ես պատրաստ եմ հենց այսօրվանից էլ չաշխատեմ։ Հասկանում եմ ձեր ջղայնությունը։ Հա? Դե լավ է որ գոնե ինչ որ բան հասկանում ես։ Չէ, հələ մի 3 օր ինձ պետք ես։ Կգաս։ Մինչև այդ գերմանացին գա, իրան ցույց կտաս ինչը որտեղ Արտակին ինչա պետք։ Հետո նոր կգնաս, եղավ։ Okay, անպայման կանեմ։ Ես Արտակի ու Գևորգի հետ կխոսամ։ Գևորգը գիտեր, որ պիտի գնայիք։ Չէ, Հաստատ։ Տիկին Լուսինե, ազնիվ խոսք, հաստատ չգիտեր։ Դու գոնե հասկանում ես, որ քո մի չմտածված քայլով ինչ վնաս հասցրեցիր իմ տղուն ու մեր ընտանիքին։ Ուզում ես մի հատ sorry ասես ու բրցնես, չէ՞։ Ես ներողություն խնդրեցի։ Լավ։ Հիմա գնա Արտակի մոտ տես ինչի կարիք ունի։ Հետո հույս ու լավ, գնա։ Ուտելիք պետք է սարքեմ։ Հա, առևտուր արել եմ, գնա մի բան սարքի։ Կարոտել էի։ Ես էլ այն էստե։ Մի 20 րոպեից բրեքս բրծնում է։ Գործից հետո կգամ քեզ կվերցնեմ, միասին կգանք տուն։ Ոնց որ սիրտս գուշակ էր, որ գալու ես։ Քո սիրած փաստան եմ սարքել։ Չեմ կարող կյանք։ Երես է տանում բերում։ Հիմա վաղ տիճի թող մի քիչ անցնի, մի քիչ վախեցած են։ Դու մի բան կանենք։ Ինչից եմ վախեցած։ Ես ռիաբից դուրս եկա ու հորս հետ խուզում եի խոսայի, հետո գայի քո մոտ գիշերը։ Բա ինչի չեկար։ Հորս հետ տվինք, հետո գնացի դուրս, քաշեցի մի երկու մուխ։ Մանթոյի։ Հետո հերս օվերդոս եղած տեսել էր ինձ։ Դու գժվել ես։ Լավ ես հիմա։ Հանգստացի լավ big deal չի։ Ուղղակի վախենում են։ Սաղորը կողոսենք, կողոսենք կոմ չեն եթում։ Գրեգ, դու որ քեզ վատ ես զգում, ինձ զանգի, ես միանգամից կգամ մոտդ։ Ոնց զանգի, ոչ փող կար մոտս, ոչ հեռախոս։ Այսօր ես քո համար հեռախոս կառնեմ։ Ես էլ ասում եմ, ինչ ես անընդհատ ուրիշների հեռախոսից զանգում։ Օֆիսից էի զանգում։ Չֆայմեցիր, տաքսի նստեիր գայի։ Փող կտայի։ Դե չի ֆայմում այդքան։ Համել հեռախոսը պետք չի։ Այսօր պապաս ռիաբից ապրանքներս կբերի։ Չես կարող մի 3 ժամով փախնես։ Ոնց ախպերս տրի ոք դնի։ Մի քանի րոպե հետո սա ցեղով լինելու։ Թող մնա մի քիչ հետո։ Ոնց ուզես։ Ոնց ասես, տենց էլ կլինի։ Ես ուրիշի ասածը չեմ ընդունում։ Դու citizen ես։ Հա, ինչի։ Կարող ես ուզում ես զաքսավորվես։ Դու մենակ օրը ասա։ Չէ, ռիաբի պավ էր։ Ուզում մի քանի ամսով եթամ Հայաստան։ Ուզում քեզ էլ հետս տանեմ։ Ոնց լուրջ ես ասում։ Հա, լրիվ լուրջ։ Երբ ասես։ Դու մենակ ասա, որ հիմիկվանից տոմսերը առնեմ։ Տոմսերը ես կառնեմ։ Հələ մի հատ լուրը հետ խոսամ տնամ ինչ ասում, հետո քեզ խաբար կանեմ։ Գրեգ, ինձ որ մնա դու քո հեռախոսի համարը կփոխես։ Հա, ուզում եմ փոխեմ։ Ամեն լրիվ ուզում եմ կյանքս փոխեմ։ Բժիշկը ինձ ասաց, որ ամեն ինչ նորմալ է։ Շուտով բուժումս բրծնելու է, Գրեգ։ Ու դու գիտես այդ ինչ է նշանակում։ Երբ ես գնում մանը։
4 օրից։ Իմիջայլոցս վերջերս Հայաստանի մասին սկսել եմ շատ կարդալ։ Երևանում մի հատ ակումբ կա, երիտասարդների ակումբը, կոչվում է անցյալի ապագա։ Հետաքրքիր է, չեմ լսել։ Բայց երբ որ մենք եկանք, այդքան էլ մեծ չէի, հետո տենց ակումբների հետ չէի շփվում։ Լավ, բա ինչ են անում։ Փորձում են անցյալի ավանդույթները փոխանցեն նոր սերնդին։ Ու ժամանակակից էֆեկտի մեջ։ Հետաքրքիր ակումբ է։ Այ գիտես, չէ, պապասը նման բաներ շատ սիրում, առանձնապես երբ որ երիտասարդներ են։ Իրանք ինձ ընդունել են որպես իրենց ակումբի պատվավոր անդամ։ Այսօր իմեյլ ստացա։ Պատճառը Հասմիկի հանած աղմուկն է։ Դե միգուցե մի օր ժամանակ գտնես գնաս Հայաստան, իրանց հետ կարող ես հանդիպել։ Շատ կուզեի ձեր հետ ես էլ գայի Հայաստան, եթե քույրը Գերմանիայից գալու չլիներ ու իմ քայլելու հետ կապված խնդիրները չլինեին։ Արտակ, նախև առաջ այդ սխալ կլինի, որովհետև ինչքան ժամանակա դու սպասել ես այս պահին, սխալ կլինի ճանապարհի կեսից հետ կանգնես։ Հասկանում եմ։ Բայց մենք շատ խոսալու բան ունենք։ Ես քեզ ուզում եմ դիները հրավիրեմ, վաղը երեկոյան մինչև գնալդ։ Խնդրում եմ չմերժես։ Արտակ, կներես, բայց չեմ կարող, շատ սպաղված եմ, բայց կարող ես հիմա ասել։ Շատ եմ ուզում ժամանակ գտնես, գնաս Հասմիկին տեսնես, բացատրես, որ ես ընդհանրապես իրան օգնել եմ, ու ոչ մի բան չկա իմ ու իրա միջև։ Չգիտեմ, Արտակ, արի ոչ մի բան խոսք չտամ, լավ, եթե չհասցնեմ գնամ իրան տեսնեմ, կզանգարեմ։ Հետո իմ կարծիքով նման բացատրություն տալը ավելի ճիշտ կլինի, որ դու անես։ Հետո երրորդ մարդու միջոցով աղջկան չի կարելի մերժել։ Հասկանում եմ, ընդունում եմ, բայց ես խնդրում եմ քեզ, գոնե մի ժամով պիտի հանդիպենք մենք։ Արտակ, չէի ասի, բայց ես մի քիչ դժվար դրության մեջ եմ գտնվում։ Մամատ իմ ու քո դատի նամակն է մոտը ու հիմա շատ բարկացած է։ Չի կարա տենց բան լինի, հնարավոր չի։ Բոլոր նամակները մենակ պապային են հասնում։ Դե չգիտեմ իրա մոտ ոնց է հայտնվել, բայց կոնկրետ ես իրա ձեռքի մեջ տեսա, որ դատարանի նամակն էր։ Հետո Արտակ, խնդրում եմ էլի, դիները ավելորդ խոսակցություն կլինի։ Ես չեմ ուզում ոչ իմ համար պրոբլեմ լինի, ոչ էլ քեզ համար։ Բարև բա։ Բարև տղա ջան, գործերդ ոնց է։ Դե դժվար չի պա, լավ էշտ է։ Պրոստո պետք կապես ծախես էլի մաշնիկը։ Դե գիտես, տենց է։ Դե ամեն հաճախորդի հետ լեզու գտես, այս գործը դե դա պահանջում։ Հա, արդեն մարդու վրի ծերևը մարնողա թե չէ։ Սոված ես մի բան բերեմ ուտես։ Չէ, պա կերել եմ կուշտ եմ։ Իսկ գործը թող է եկել ես հաց բերես ինձ։ Դե տղա ջան, ես ուզում եմ հիմա շուշուտ կամ քո մոտ, որ մի բանով էլ ես քեզ օգտակար լինեմ։ Պապ, եթե պետք ասեն շնչից նստես, ես չեմ կարող աշխատեմ։ Պապ ջան, ես հասկանում քո անհանգստության պատճառը,
Բայց հիմա Գրիգորը արդեն իմ ձեռի տակ է։ Դու կարաս հանգիստ լինես, ու տոնը մնա, մի արի։ Դե քո համար դժվար կլինի համ Գրիգորին նայես համ գործանես ցավը տանեմ, ասում եմ ձեր կողքը լինեմ էլի։ Ու հիմա ինչ որոշել ես սենց ամեն օր գալու ես, պապ։ Պետք է գալով համյան ես խանգարում համից։ Սխալ է, պապ ջան։ Տղա ջան։ Մի քիչ էլ թող ես որոշեմ, հա, որն է ճիշտ, որն է սխալ։ Պապ, որ աներս այս գործի գիտակն էր ու աս ամեն ինչ ինքն է ինձ սովորացրել։ Մի թուր բերան ասացի աներ խանգարում ես, ու էլ ընդհանրապես չի գալ այդ մարդը ստեղ։ Պարքև ջան, ցավը տանը, տղա ջան։ Քո աները իրա տեղն ունի։ Ես իմ տեղն ունեմ։ Պապ ջան, եթե դու սենց շարունակես մտ հիվանդության տեր ես դառնալու։ Ոնց որ գործերը մոտդ թույլ են, հա։ Հա, մի քիչ թույլ ես վերջերս։ Կուզես մի հատ բարեգործական ընկերություն կա, հետները ծանոթացնեմ, ազատ ժամանակ կեթաս կզբաղվես, էլի լիքը գործ կանելու։ Էլ ինչ կարաս անես պապայիդ համար, որ զբաղված մնա։ Բրազ նեղանում ես, չէ, պապ ջան։ Բան դպրոցիդ գործերը ինչ եղավ։ Դե ռեկլամները դեռ պատրաստ չի, դրա համար էլ մի քիչ ցկցկվում եմ։ Ես այս Հայաստանի դիլերի գործերով շատ եմ խառը, մի քիչ հեսա գլուխս հանգստանա, մի հատ կամալ լավ բիզնես կմտածեմ փոքր։ Ինչ դիլեր։ Դե Հայաստանում մի հատ մեծ հող եմ առել, ուզում բրենդ դիլեր բացեմ, ու դրանով ստացեմ։ Մանե ջան, ես ում հետ կհանդիպեմ, ում հետ դուրս կգամ, այդ իմ որոշելիքն է։ Ես վաղուց արդեն երեխա չեմ։ Արտակ, ես այդ նկատի չունեի, խնդրում եմ, սխալ մի հասկացի ինձ։ Ուղղակի հիմա քեզ հանգստություն ա պետք, որ կարողանաս կենտրոնանաս քննություններիդ վրա։ Ես այս հարցերը հեսա կպարզեմ, հա։ Ալո, բա։ Բա մաման ոնց է իմացել դատի մասին։ Բա, բայց իր արածը ստորություն է, պապ։ Եթե մանային հանկարծ մի բան լինի կամ հանկարծ ինքը գործից ազատվի, դուք երկուստ է պատասխան եք տալու։ Ինչ ես անում։ Նախև առաջ Ինչ այդ ես պատճառը իմ խառնվում։ Արտակ, խնդրում եմ քեզ։ Էս իմ պատճառով ա եղել։ Ամեն ինչի համար ես պետքա պատասխան տամ։ Հետո ես խնդրում եմ, հետո ես չեմ ուզում ձեր ընտանիքի մեջ իմ պատճառով կռիվներ լինեն։ Դու ես Մեղավորը պատմության ես մեջ եմ։ ամենաանմեղ մարդն ես։ Չէ, Արտակ։ Տիկին Լուսինեն ճիշտ է ասում։ Եթե իր տեղը ուրիշ մեկը լիներ, հիմա ինձ դատի էր տվել։ Հասկանում ես, քեզ կարող են նույնիսկ քննություններից կտրել։ Չեն թողի քննությունները տաս։ Դու ընդհանրապես մեղավոր չես։ Այս ամբողջ պատմության մեջ ամենաանմեղ մարդը դու ես։ Մաման, այ քեզ այդ հեքիաթը պատմել։ Դες բան չկա։ Այս ամբողջը հորս նոր կնոջ սարքած գործն է։ Այսինքն Տատանի կլերկը նամակ ա ուղարկել իմ համար հորս հասցեով։ Okay։ Հորս նոր կինն էլ մեր հասցեն է տվել։ Ու նամակը ուղարկել են մեր հասցեով։ Ու մաման էլ կարդացել է։ Պաստորն ինչ է ստացվում։ Երկու կին կռիվ են տալիս մի տղամարդու համար ու արդյունքում դու տուժ ես, հա։ Արտակ լավ, եղածն արդեն եղած է։ Հետո այս պատմությունը վերջի վերջո մեջտեղ էր դուրս գալու։ Հետո ավելի լավ է այս պատմությունը շուտ վերջանա գնա, հա։ Ես այսօր իմ պապային ամեն ինչ կպատմեմ։ Վստահ եմ, որ ինքը ինձ կհասկանա։ Դու պապայդ պետք չի ոչ մի բան ասես, ես քո պապային ամեն ինչ կբացատրեմ։ Ոչ մի դեպքում։ Ես եմ մեղավոր այդ ամեն ինչի մեջ։ Արտակ, ոչ մի դեպքում։ Ես փոքր երեխա չեմ, ես կարող եմ ինքս իմ հարցերը լուծել։ Չեմ ուզում այս պատմությունը շատ երկարի։ Ուզում եմ վերջանա, փակվի գնա։ Վերջ։ Արտակ, խնդրում եմ քեզ։ Հիմա դու քո ծնողների կարիքը շատ ունես։
ու կենտրոնացի քո բուժման մասին։ Մեկ էլ մի բան եմ խնդրում քեզ, իմ անունը մի շոշափի։ Ես երկուսի հետ կխոսամ։ Իրանք իմ հետ պիտի հաշվի նստեն։ Կամ էլ ես կգնամ առանձին ապրելու։ Իսկ քեզ էլ թող փորձեն մի տոկոս վնասեն։ Արտակ, խնդրում եմ քեզ, նորից եմ կրկնում, արի մոռանանք այս ամեն ինչի մասին։ Հետո ծնողներդ գիտեն, հասկացել են այս սիտուացիան։ Հիմա ավելի լավ արի դու քո դեղը խմի, պարկի մի քիչ հանգստացի։ Դեղս խմեմ, բայց չեմ կարող քնեմ։ Մի քիչ կպարապեմ։ Okay. Ինչպես ես քեզ զգում, պարոն Գևորգ։ Վատ։ Քեզ տեղն է։ Ինչի արածներ չես կարում մարսես։ Գոնե գիտես ինչի մասին է խոսքը։ Գիտեմ։ Հա։ Խանումը տեղ հասցրել է, որ գլխից սարքել է։ Այո։ Տեղյակ պահեց։ Ունենց հետաքրքիր է ինձ ասա էլի։ Ինչ ձև է ասել, ասենք գլխից սարքել եմ, հետևից խփել եմ մեջքի դանակով, հեսա գնա շան լապ լցնելու է գլխիդ նախքին կնիկդ, ու քեզ դուրս է շպրտելու տնից, տենց է ասել։ Քեզ դուր ա գալի ես սադիզմով զբաղվել եմ։ Հա, շատ։ Ինչ շատ ես տանջել։ Մինչև հիմա էլ ցավացնում ես։ Նենց որ մի քիչ դու տանջվի։ Լավ, բավական է։ Ինչ արել է, ճիշտ է, սխալ արել, բայց արդեն արել է։ Ես տենց չէի անի։ Ես իմ տղամարդուն կպաշտպանեի։ Մեջքից չէի խփի։ Ու Աստված ջան օգնի բերանս փակ պահեմ էլի։ Մենակ մեծ ատառով եսի ինչը կարող էր իրան տենց պահել։ Չնայած անուղեղը լավ էլ հաշվարկ արել, ստեղ դռները վերջնականապես փակ են քո առաջ։ Չհասկացա։ Հետո Դե հետո եթե տղամարդ գտնվես, մի երկու հատ ապտակ հասցնես դրան, այնտեղ է դռները կփակվեն, դե հետո գլխիդ ճարըտես, Գևորգ ջան, ուզես չուզես երրորդին պիտի ճարես։ երրորդին ճարեմ։ Okay։ Կաշխատեմ արդարացնեմ կանխատեսումդ։ Լավ, հիմա ինձ ասա ինչի ես կանչել։ Միևնույն է առանց ինձ ամեն ինչ էլ գիտես, ինչ է եղել, ինչի ես կանչում։ Չէ, ամեն ինչի որ գիտեմ։ Երկուսին էլ դու ես բեյլ արել։ Արել եմ։ Լավ, տղուդ համար վճարում ես հասկանում եմ։ Այդ մանե կոչեցյալի համար ինչ ես վճարում ու վստահ եմ, որ լոյերի փողն էլ ես տալիս։ Տալիս եմ, այո, պետքա տամ։ Մանեն մեղք չունի։ Այս ամեն ինչը մեր տղայի սարքածն է։ Հա դե։ Տղես քշելով գնում էր, մանեն էլ կողքը նստած պատուանից դուրս էր նայում։ Խեղ ջան, մեղ մանեն։ Բավական է իրոնիայով խոսած հետս, հա։ Գիտես Գևորգ, ինձ ճիշտ ասա, էլի կարող է։ Այդ երկուսին նշանել ես, ու տենց հերու տղա ինձ գախնի եք պահում, ասենք, ու մի օր կգաք կասեք, surprise, mom։ Լուսինե, քանի անգամ ասեմ, այդ աղջիկը մեղք չունի։ Լավ։ Հիշում ես Գևորգ, այն ամենասկզբում ասում էի, որ դա մի բան սարքելու է մեր գլխին, ասում էի, բոլորին կասկածում ես, վատ ես մտածում մարդկանց մասին, տեսար։ Դու հայք քո երեխան չես այդտեղա։ Դու այդ հարֆի երեխունը ճիտպես զարգեցիր։ Դու լավ արեցի։ Դու այդտեղը բանի պես հավի ցակի պես ընկելեր կթպրտա 4 հոգով չէի կրնա ուշքի պեր վերրում ջուրեմ լծեվարել։ Փաստորեն իմ երեխուն պետք է սատկացնեի։ Դու սա գալի երեխես ճիշտ ասե, բայց որ երեխես ճիշտ ասե, էդ էլ լեզի լակոտի տեղեր դրե ուզում էր մեզի ֆռռստել, հա։ Ես այդ տվեցի աշկիթայը հանեցի, շատ էլ լավ արեցի։ Դու հաճա չես մտածել որ այդտեղը դու քարտաշ տղա ես, սաղոր ես, չակուջու կարի այդ գործունից։ Որ թար զարգեին ու մերներ այդ լագոդա։ Չհասկացա։ Լավ, ես խփեցի, դու խի խփեցիր։ Հա ես դե։ Բասա։ Տեսա որ դու կզարգես սիմի հատ մեկ ես զարգեմ, ի՞նչ կերնի։ Դու հաճա չեմ անում դրան դադի են տալի։
Ինչքե։ Դու հայ գզգուշեղի իրանք դադի Դու չտար։ ջանդամը թոտա։ Աշկի տակես Արդեն աշկից ոչ մի բան չերեմ, թո դատի տանետան վեր ընկնեմ, դե ավելի լավ կասե։ Այս կյանքի մեջ ես տարապեմ։ Հաճա ես էլ եմ զարգյորը տեսե թող անձե դադի տան, լսեք երտակ իրար նույն կամերը գստի։ Իջես կե։ Ջահել վախտերս են Բաղրամյանի տալանի տակ 7 հոգու իջեցին իրար են։ Քոչի ցավես բարը։ Մենք սեկնել եկա փախակ, բայց դասի քեզի մի հատ բան ասեմ։ Էտու մոնի որ ծեցեն են, չէ՞, դրանից մեկին կարծեմ ստե տեսել են։ Աստվածաշանի ռասկակ։ Հայք լավ, քել երտանք քիչմ թողես գործը հանդարտվի, բաներնի իրանք էլ են ջղայնած ասման։ Հանգարց հետո վերջում համը չելնի, էլի հայք ջան։ Արա, մեծ մարդիկ ենք։ Կասենք մենք չենք եղել։ Իջտել վրա դու լեր թակտիս դու ես ծերս։ Շատ բան աղա։ Դու չէ դե կանցնի քելը դեղմեր կատուն։ Արունը թռավելես ինչ արեց իմացա։ Այնպես քեշ ցավա այսօս կորս լավ քել սարնոք բան։ Ոչեմ չմտածես։ Շանսադակ կենենք մեր թեմը խաղ չկա քել է։ Եթե մեկի հանդեպ թշնամաբար ես տրամադրվում, չէ, թեկուզ պատճառ չլինի, էլ չես փոխվում։ Գևորգ, ես իրավացի եմ։ Եթե այդ աղջիկի իմ պահանջը պահեր ու ինձ զանգեր տեղյակ պահեր, որ Արտակը տենց բան ա ուզում։ Այսքան բանը չէր լինի, ոչ չես հասկանում։ Ես հասկանում։ Բայց չէ։ Պրինսեսը որոշել ա, որ ինքը աշխարհի արժեք հոգեբան ա, որ ինքը կարա այդ պատասխանատվությունը վերցնի իր վրա առանց ինձ ասելու։ Հասկանում ես։ Այսքան բանը չէր լինի։ Պետք է քեզ կրկնեմ, չի հասկանում ես կինը։ Մանեն մեղք չունի։ Okay։ Մանեն մեղավոր չի, հրեշտակ է։ Ինչ ես անում։ Զանգում եմ։ Մանեին ես զանգում։ Չէ, փոլիս եմ զանգում։ Այս անգամ թող իրանք որոշեն։ Մանեն մեղավոր է թե մեղավոր չի։ Ու թող հորմոտը խայտարակ լինի։ Սինե, զանգելուց առաջ մտածի, ճիշտ ես անում թե չէ։ Ես մտածելու բան չունեմ, թող ինքը մտածի։ Նախ չես հասկանում, որ դու գործը պետքա բարթացնես ավելի, երկրորդ այդ աղջկա նկատմամբ ախր իրավունք չունես այդպիսի բան անես։ Տուր հեռախոսը։ Ոչ, մինչև չհանդարտվես հեռախոս չես ստանա։ Դու այդ սիրտը չունես ախր։ Ինչ ա կատարվում քո հետ։ Հեռախոսը տուր ստեղ։ Ու իմ սրտի հետ հեչ գործ չունես։ Եղավ։ Դրա համար է իրա քեզ այտենց սպահում։ Գլխիս տակ փափուկ բարձ էիր դնում։ Դու հիմա բարկացած ես, քեզանից դուրս ես եկել եւ չես հասկանում թե ինչ ես խոսում։ Լսի, ես քեզ խնդրում եմ, չէ, աղաչում եմ։ Ես երևի բութ եմ ու չեմ հասկանում։ Ինձ մի հատ բացատրի էլի այդ աղջկա, որ արժանինքների համար ես դրան այտենց պաշտպանում։ Այդ աղջիկը շատ համեստորեն իր ապարտականությունները կատարում է եւ սուսուփուս քո կոպտություններն էլ ատանում։ Յա։ Այո։ Այդ դու ես այտենց մտածում, թե ինքն ա այտենց ներկայացրել, որ ես իրան կոպտում եմ։ Ոչ, ես քեզ լավ գիտեմ։ Մատ թափ դուր քեզ, մատ կողքից քեզ նայի, դարձել ես շուկայական կին։ Չի սազում քեզ դա։ Հասկանում ես, հատկապես քեզ չի սազում։ Լսի հեռախոսը դուրս տեղ, հա չեմ զանգում։ Չես ստանա մինչև չհանդարտվես։ Այդ դու սթափվի, Գևորգ։ Աչքիս այդ աղջիկը քեզ էլ տղուտել թուղթուգիր արել։ Լսի, դու ոնց չես հասկանում, որ իրա մի հատ այդ ապուշ քայլի պատճառով երեխուս ապագայի հետ կապված խնդիրներ են առաջանում։ Եթե արել է, առանց հասկանալու է արել։ Նույնիսկ չի պատկերացել, որ ինքը օրենքին հակառակ դուրս բան է անում։ Արտակն է իրան համոզել։ Լսի, եթե ինքը մի հատ ինձ զանգեր հարցներ, կարելի է դա անել թե ոչ, այսքան բան չէր լինի այսօր։ Չէ, ով է իրան իրավունք տվել, տենց ինքնուրույն ինքնագլուխ որոշումներ կայացնի, երբ որ առաջի վարկյանից իրան ասում եմ, Արտակի հետ կապված ամենափոքր հարցը անգամ ինձ հետ պիտի քննարկի։ Իսկ ես հաստատ գիտեմ, որ Արտակը չի թողել, որ զանգի։ Լավ։ Իրար չենք հասկանում։ Այդ հեռախոսը դուրս տեղ, խոսք եմ տալիս չեմ զանգի։ Այսքանից հետո
Ես քեզ չեմ կարող երեխա վստահել։ Դու վատ ես ազդում մեր տղայի վրա ու քո ներկայությունը այս տան մեջ ավելորդա ու տհաճ։ Եղավ։ Այսինքն ուզում ես ասես, որ դու ինձ զրկում ես իմ երեխայի տեսնելու իրավունքից։ Չէ, ես չեմ ուզում ասել։ Ես զրկում եմ քեզ։ Ուրեմն սենց, շաբաթը կարող ես 2 անգամ զանգել կես ժամով։ Եղավ։ Իսկ հիմա խնդրում եմ, աղաչում եմ քեզ, գնաս տեղից ու հեռացի մեր կյանքից ու տիկնոջդ էլ կբարևես ու իրան կասես, որ ինքը իր ուզածին հասավ։ Հաջողություն։ Խոսանք, երբ որ նորից հանգստանաս, ես հիմա գնում եմ Արտակի մոտ։ Խոսալիք ունեմ։ Եվ իմացի, սա վերջը չի։ Կհանդարտվես։ Նոր կորոշենք, իրավունք ունեմ տեսնելու, թե չէ։ Ինչ խնդաս։ Ծերը։ Գիտես ինչ է, երեխեքը ասեցին, որ սոր մեջ անտիբիոտիկ կա, պետք է ուտես, որ հանգարց արյան բարակում կստանաս։ Ծերդ կապել ես, հա։ Դու համբես կեշկը մրմռահայք։ Ոսկորից վրա էլի։ Բալ իմ ճակատը նայ։ Ասա եկա մարդ է կարա 70-60-70 տարեկան։ Ինչ գործուն եք այդ լագոտների խելքին են գա։ Չէ, լավ երեցիր։ Լավ էր, թող իմանան։ Իմանան, որ այդ սերունդը դեռ մեռած չէ։ Հայք։ Հա։ Այն անդեշտեղի զանգեցին անուն ինչ էր։ Այդ տունը չի ինչքան քեզ կարամ ասեմ, ռիհաբ։ Հա։ Այդ ռիհաբից զանգեցին։ Ասեցին որ Գարիկորը նույնը շոր մոր չինեմ։ Մանման ունի։ Սա կուկակը վերցնեք։ Եկու համարը որ դերս գիտեին։ Ես տվեցի։ Այն աշխատողին սինավսյակիս պայմոդը դելի։ Ես կետամ կվերցնեմ նրանց։ Չէ։ Դու մի հետ այս կետամ։ Դու կետած կարիվ կենես այդտեղա։ Դու եկվա երեխեն երնից։ Մի հետ այս կվերցնեմ։ Դες այն ինչ նոր կով մարդիկ էին։ Մարդիկ ներողություն խնդրեցին։ Փողոքեսնի ետ տվեցին։ Այդ դու եք ասե։ Դու չէ հա։ Բայց իրաց լավ չպահեցին, էր մեկ եսնե կարող է ետ վերցնեմ, գիտես չէ։ Չգիտեմ ախպեր, չգիտեմ։ Նենց եմ հոգնե։ Ուսերս նենց հա թուլաց է, որ վրես հարց չկարդեմ, ոնց որ ուզնում սենց չգիտեմ։ Ոնց որ գիտես ինչ։ Ոնց որ կյանքը իմ համար դարել ասես մի հատ աննպատակ բան։ Ասում եմ գոնե ես երեխեքից ամուսնացնեմ։ Նպատակի հասցնեմ նոր։ Ոչ մի լավ բան չտվեց այդ բաժանությունը։ Մենակ խնդիրները ավելացան։ Դու չկարողացար գտնես քո հանգստությունը։ Ճիշտ ես ասում, տղաս, ճիշտ ես ասում։ Մեկ ինձ թվում է, որ ես էլ չգիտեմ, թե ինչ եմ փնտրում։ Ասեմ ապել պարզ, համոզել եմ որ ուրիշ մեքենա նայի։ Ես պրոստը չեմ հասկանում, դու չես ուզում աշխատես, թե մոտդ չի ստացվում։ Ուզում այ ախպեր։ Просто մի քիչ չղայնացրեցի, այս դու կփորձեմ քիչ ավելի սառը լինեմ։ Դու նախ ապել պետք է ժպտալ սովորես, քաստումերն ու խոսալ սովորես։ Երբ որ ես պոլիսին խփեցի, ինքը ձեռը տարավ զենքին։ Այդ ժամանակ մանեն հետևից պոլիսի ձեռից քաշեց, որպես ինչ չխփի։ Էդ էլ էր հա պարտավոր մանեն աներ։ Ինչը պիտի կուլ տար, որ կուլ չտվեց, կարող ես ասել, ինչու մի անգամ իմ հետևից չեկավ, էդ ինչ հպարտություն էր, տեսնում ես, որ արդարացնում ես, մեղավորը ես եմ կամ դու ես։ Ուրեք տանում ինձ ճամփաներ, ուրեք տանում այսքան հեռու ճանապարհ անավար